Չեմ կարծում այսքանից հետո հնի վերադարձը հնարավոր է, անկախ նրանից, թե ինչ փաթեթավորում կունենա։ Առաջին լրատվականի զրուցակիցն է գերագույն խորհրդի պատգամավոր Վիգեն Խաչատրյանը։ Պարոն Խաչատրյան, ինչ դիտարկումներ ունեք սահմանադրական դատարանի որոշման շուրջ։ Փաստորեն երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին մեղսագրվող հոդվածը համարվեց հակասահմանադրական, այն դեպքում, երբ վարչապետ Փաշինյանը հայտարարում էր, որ սահմանադրական դատարանի ճգնաժամը հանգուցալուծված է, ինչ զարգացումներ են հնարավոր առաջիկայում։ Ես հարցի իրավական կողմը չեմ մեկնաբանի, այդ հարցում մասնագետ չեմ, բայց բոլոր դեպքերում այստեղ ավելի շատ գերակշռում է խմբային շահի հետապնդում, և սա վկայում է այն մասին, որ դեռ շատ ճանապարհ ունենք անցնելու, որպեսզի հասնենք նրան, ինչ ցանկանում ենք ունենալ մեր պետությունում։ Դիմադրությունը գնալով ավելի է կազմակերպված բնույթ կրում։ Նոր ուժերին հարկավոր է ավելի համախմբված ու արդյունավետ աշխատել։ Հին ուժերը գնալով ավելի բացահայտ են գործում, ավելի են համախմբվում, ավելի են կենտրոնացնում իրենց ռեսուրսները։ Ես համենայն դեպս չեմ գտնում, որ սա իրավական որոշում էր։ Իշխանությունների մեղավորությունը չկա այս հարցում։ Պետք չէր արդյոք դատաիրավական համակարգ ամբողջությամբ կարգի բերել, նոր ձեռնամուխ լինել մարտի 1-ի գործի բացահայտմանը։ Միշտ էլ ամեն ինչ հետին թվով ավելին դյուրին է գնահատել, բայց ընթացքը ցույց է տալիս, որ մի շարք բարդություններ են առաջ եկել, որոնց լուծման համար ժամանակ է հարկավոր։ Կարելի է գալ այն եզրահանգման, որ անցյալին քաղաքական ու իրավական գնահատականը պատշաճ մակարդակով չի տրվել։ Դա գուցե ավելի մոբիլիզացներ նոր ուժերին, բայց ինչ եղել, եղել է։ Նախորդին տեղ ունեցած 5 նախագահների հանդիպումը ինչ որ կերպ կապված այս որոշման հետ։ Ես կարծում եմ, այդ հանդիպումները ավելի շատ հետապնդում են քաղաքական շահեր, քան Ղարաբաղի խնդրի կարգավորում։ Ես գալիս եմ այն եզրահանգմանը, որ Ղարաբաղը նորից մնում է պատրվակ իշխանության պայքարում, և դա շատ վատ է, քանի որ բացասական է ազդում և իշխանության որակի վրա, և Ղարաբաղի հարցի օբյեկտիվ լուծման համար։ Իհարկե կարող է կապ լինել, բայց մեկ օր տարբերությամբ է տեղ ունեցել։ Չեմ կարծում, որ ուղղակի կապ ունի, բայց ընդհանուր շղթայի մեջ կարող ենք դիտարկել։ Այնուհանդերձ, մենք Հայաստանում ունենք այն երևույթը, երբ տեղի ունենում քաղաքական սերնդափոխություն և քաղաքական նոր մտածողությունը մի փոքր այլ է, միտված է ապագային։ Քաղաքական հին սերնդին բնորոշ գիծ իշխանության համար պայքարն է, ոչ թե հանրությունը, հասարակությունը։ Տարբեր փաթեթավորումներով դա մատուցվում է ու բնական է, որ նոր քաղաքական սերունդը անդրաժեշտ քաղաքական փորձառություն չունի, անդրաժեշտ շրջահայացություն չունի, դա բնական է, որովհետև հին համակարգում նորի ձևավորումը ըստ էության արգելափակվում ու բացառվում էր։ Այս պայքարը գնալով ավելի է սրվում։ Մի կողմից մենք տեսնում ենք բուն իշխանության համար պայքարողների կոնսոլիդացիա, հակառակ դաշտում ապագայի հարցերով մտահոգող ուժերը տարանջատված են գործում ու անդրաժեշտ համախմբում դեռևս չունենք։ Դա գնալով ակնհայտ է դառնում, ու գնալով մենք ուզենք թե չուզենք, պետք է ընդունենք, որ սա իրականում հին ու նորի պայքար է։ Երբ ասում են, որ նորերը եկան ու բաժանեցին, դա իհարկե մանիպուլացիա է։ Հասարակությունը բաժանված էր, նորերը ձգտում են հասարակության միասնությանը, իսկ հներին ձեռք է տալիս պառակտվածությունը։ Իրականում շատ հետաքրքիր պայքար է գնում ու ամեն ինչ կախված է հասարակության զարգացվածության աստիճանից։ Իրականում ես տեսնում եմ, որ նոր քաղաքական սերունդը անկեղծ է, հները հմտացած մանիպուլացիայի տիրապետողներ։ Ցանկացած հարց մանիպուլացնում են մի նպատակով՝ հասնել իշխանության և հետագայում այդ իշխանությունը ծառայցնել իրենց անհատական շահերին։ Ձեր կարծիքով ՍԴ-ի այս որոշումը ինչ անդրադարձ կունենա իշխանությունների վարկանիշի վրա ընտրություններից առաջ։ Ես կարծում եմ, որ հասարակության մեծամասնությունը կընկալի առկայիրավիճակը։ Մի կողմից կա անփորձ բավարար հասունություն չունեցող քաղաքական սերունդ, որը փորձում է լուծել ապագայի խնդիրներ։ Նաև ունենք տարբեր երանգավորումներով հին քաղաքական սերունդ, որը հասարակությանը դիտում է որպես օբյեկտ և ոչ սուբյեկտ, իրենց նպատակներին հասնելու ճանապարհին։ Մի կողմից կան մարդիկ, որոնք մտածում են, որ պետք է ղեկավարեն ժողովրդին, մյուս կողմից նոր քաղաքական սերունդ, որը համարում է, որ իշխանության իրական աղբյուրը ժողովուրդն է։ Դրա համար առաջանում են նման խոսակցություններ, ժեխեր, բիոմասա։ Հիմա շատ բան կախված է հասարակությունից, թե ինչքանով օբյեկտիվ կգնահատեն իրավիճակը։ Ես մնում եմ լավատես ու չեմ կարծում, որ այսքանից հետո հնի վերադարձը հնարավոր է, անկախ նրանից, թե ինչ փաթեթավորում կունենա։ Նյութի աղբյուր առաջին AM